Ունի քաց որպես հակառակ շրջապատմամիջոցներ։ Հիշում եք, որ Ալեն Սիմոնյանի մտքի գողանները իր արտահոսք համացած ինչ արտահայտություններ էր ընկերների հետ կապված եւ կարծիքներ կար, որ դա արվել է հենց իշխանության կողմից։ Արդյոք ազգային ժողովում նկատում եք միտում Ալեն Սիմոնյանի նախագահի պաշտոնից հեռացնելու իշխող կուսակցության կողմից։ Անկեղծ ասեմ, իրենց միտումները ինձ շատ քիչ են հետաքրքրում։ Ալեն Սիմոնյանի հրաժարականի գործընթացը նախաձեռնել են երկու ընդդիմադիր խմբակցությունները եւ այդ փաստաթուղթը շրջանառության մեջ է։ Ես ուզում եմ Ալեն Սիմոնյանին հիշեցնել, թե իր ստատուսը այդ օրվա, որ այս պահին հանդգնում են ընդդիմադիր։ Բայց դուք ինչի եք հանդգնում Երևան քաղաքի քաղաքապետին անվստահություն հայտնել։ Գործառնական տեսանկյունից Ալեն Սիմոնյանի եւ Հայկ Մարությանի պաշտոնները խիստ տարբեր տիրույթում են, բայց համեմատական են գործառնական տեսանկյունից։ Բայց ո՞նց ստացվեց, որ հանդգնեցին եւ այլն եւ այլն։ Լավ, այդ մեկնաբանելու առանձնապես ցանկություն չունեմ, չգիտեմ իրենք ինչ պլաններ ունեն, իմ համար իրենք բոլորը մեկ են եւ գումարելու տեղերը փոխելուց իմ համար ոչինչ չի փոխվելու։ Բայց այնուամենայնիվ Ալեն Սիմոնյանի պահվածքը հաշվի առնելով, թե ազգային ժողովի ներսում եւ թե միջազգային արտակներում եւ թե ռուսական կողմի ապտակները դիվանագիտական, մենք միացանք Հայաստան խմբակցության այդ նախաձեռնությանը, դա մեկ։ Երկրորդ, գերիների հետ կապված Ալեն Սիմոնյանի ձայնագրությունը այդ հոգեբանական տեխնիկայի կիրառման սցենարի մի մասն է։ Հարց ու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը 1.5 ամիս առաջ շնչեցնում է գաղափարը կապված գերիների գերեվարման դեպքերը քննելու հետ, որից հետո լինում է մի ամիս հետո, 1.5 ամիս հետո այդ ձայնագրությունը, դրա հաջորդ օրը կասկածելի կերպով հրապարակվում են 5 վերադարձված գերիների ցուցմունքները, եւ եթե չեմ սխալվում, նույն երեկոյան կամ հաջորդ առավոտը 6 գերիներ սերփակալվում են, որից մեկը իրավաչափ չի համարվում, 5-ը մնում են կալանքի տակ, եթե չեմ սխալվում, թվերի մեջ կարող ինչ-որ բան խառնեմ, 1 կամ 2 գերու հարցում կարող եմ սխալվեմ, թե ով է ինչ խափանման միջոց է ընտրվել։ Այնպես որ այդ ձայնագրությունը հրապարակումը չգիտեմ ով է հրապարակել, բայց համենայն դեպս այն օգտագործվեց հոգեբանական տեխնոլոգիաների տեսանկյունից իդեալական եւ դաշտում հայտնվեց նոր թեզ, արդյոք պետք է այս կամ այն կերպ վերաբերվել գերիներին։ Քո քաղաքացուն դու պարտավորես վերադարձնել հայրենիք, հետո արդար քննություն իրականացնել իր հանդեպ, այդտեղ երկրորդ կարծիք չկա։ Այնպես որ այն փաստը, որ գերեվարված տղերքից ոմանք գուցե գերեվարվել են կասկածելի պայմաններում, որևէ կերպ հարցականի տակ չի դնում պետության պարտավորությունը իրենց վերադարձնել հայրենիք, որևէ կերպ, թող դադարեցնեն այդ շահարկումները, դա կեղծ օրակարգ է։